չէին։ Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Ջուլիետա Արուստամյանին, Շուշեցի կանանց հարմոնիա կազմակերպության ղեկավար։ Բարև ձեզ, Տիկին Արուստամյան, ուրախ եմ ձեզ այս տաղավարում հյուրընկալել։ Ամեն անգամ դուք ինչ զգացողություն եք ապրում, երբ տեսնում եք Իլհամ Ալիևին Շուշիում։ Ճիշտն ասած, ես ձգտում եմ չնայել այդ բաներին։ Ինչու՞։ Ծանր ապրումներ են առաջացնում ձեր մոտ։ Ոչ միայն, քաղաքականություն է դա, որը որ այսօր կլինի այսպես, վաղ կլինի մի ուրիշպես։ Ես համարյա վստահ եմ, որ դա ինչ-որ խաղի նման ինչ-որ բան է, ու ավելի շատ այդ մարդը իր աչքերի մեջ է ուզում բարձրանա ու իր ժողովրդի առաջ։ Չեմ կարծում, որ այդ վիդեոները մեզ են ուղված, իր ժողովրդին է ուղված, չեմ կարծում, որ պետք է նայեմ, բան չի փոխում դրանից։ Ու չեմ ասի, որ ես շատ ցավալի եմ ընթանում, ես հասկանում եմ ինչ ա եղել, ու սենց պարզ աչքերով եմ նայում, դրա համար տենց, որ ասեմ, շատ ցավ եմ զգում, չէ, բայց օրինակ երեք Google Drive-ում հանկարծ գտա վիդեոները, որը արել եմ Շուշիում, որ ոնց եմ գնում իմ սիրելի տեղը, այդ բնությունը եւ այլն։ Իհարկե ցավալի է, որ հիմա ես չունեմ այդ հնարավորությունը, բայց չգիտեմ, խի ես մտածում եմ, որ էլի կունենամ։ Տիկին Արուստամյան, ձեր սիրելի վայրը որն է Շուշին, նշեցիք, որ տեսնում եք այդ ձեր այս վիդեոում տեսել եք, որն էր ամենասիրելի վայրը։ Ես շատ-շատ սիրում էի բարձրանալ համարյա ամենավերևը, Ջդրդուզից վերև։ Հա, որտեղ գերեզմաններն են։ Գերեզմանից էլ աչք գնում ես այնտեղ մեծ սենց քար կա, ու այդ ուշելի։ Դա, կիրճը։ Հա, այդ կիրճը հենց սենց ձերքի ապիտ մեջը, շատ գեղեցիկ տեղ է, շատ։ Ու չգիտեմ, մեստը սիլի, ինչ-որ ուժերով ես լծվում, ու այդ բնությունը ընդհանրապես շատ գեղեցիկ է, ու հագինում ես այդ, որ նայում ես այդ գեղեցկությանը։ Հավատում եք, որ կվերադառնաք մի օր Շուշի։ Չգիտեմ, կարող է ես չէ, բայց մենք հայերս հա, հավատում եմ։ Ինչպես եք տանում այս պատերազմը, դուք հիմա ժպտում եք, դուք ուրախ եք, դուք վերադարձել եք կյանք 44-ի աղետալի պատերազմից։ Ես փորձում եմ վերադառնալ կյանք, ու անգամ պատերազմի ժամանակ ոգիս տեղներ, անգամ այդ նկուղներում իմ աշակերտների հետ միասին նվագում երգում էի, ճաշ էի եփում հարևանների համար։ Լավ հիշում եմ այն օրը, որ եկեղեցում կպան, հենց այդ պահին ես ճաշ էի եփում, ու հենց դռան կողքն էր մետ այդ պլիտեն դրած, այդ դուռը, շատ մոտիկ ենք մենք, եկեղեցուն ու մեր այդ նկողի առանքում մի շենք էր միայն, լավ դղրդաց, լավ այդ բան արեց, հետո հարևանները զարմանալով ասում են, դու գոնե սենց չես էլ վեր թռել էլի ոնց որ տեղում, շարունակում էր խառնել այդ ճաշը։ Դե պատերազմը, բա պատերազմը ոնց է լինում, այդպես է լինում։ Ավելի սարսափելի է, որ դու չգիտես, որ քո հարազատդ հիմա ինչ վիճակում է, որ քո աչքի առաջ չի լինում, ու դու օրինակ ձայների ջոգում ես, որ այդ պայթոցը մոտիկա, ու կապ էլ չկա, ավելի սարսափելի է այդ դա, որ դու տեղեկություն չունես քո հարազատի, քո ընկերի մասին, մինչև որ չես հաստատում, որ ողջ է։ Մինչև երբ մնացիք Շուշիում դուք։ Որ ասեմ, ես կոնկրետ չեմ հիշում օրը, որ դուրս եմ եկել, ինձ թվացել է, որ ամսի 20-ին հոկտեմբերի, բայց մեր հարևանները ես մի երևի մի 10 օր առաջ պատմում ենք, ասեցին, չէ, դու 20-ին դեռ տեղ ես, այդ ժամանակ օրերը չէիք էլ ֆիքսում։ Չէ։ Ամենա ուժեղ զգացողությունը պատերազմի օրերից որն է եղել, որ ձեր մեջ մտել։ Ես վստահ եմ, որ բոլորս
հիշելու ենք պատերազմը, հատկապես նրանք, ովքեր եղել են այնտեղ, ապրել են այնտեղ, լուսաբանել են այնտեղ, կռվել են այնտեղ, մինչև իրենց կյանքի վերջը հիշելու են դա։ Ձեր համար ո՞րն էր ամենաուժեղ զգացողությունը պատերազմի օրերից։ Ինձ համար ամենաահավոր օրը, ամենասարսափելին նոյեմբերի 9-ը գիշերն էր։ Երբ որ իմացաք ստորագրվել է։ Այո։ Ամենասարսափելին դա էր։ Ու քնած չէինք, աղջիկներով ասենք, սենց աղջիկս հարսած չէինք քնում, անդադը լրահոսին էինք հետևում։ Հետևում, հա։ Ու դու չգիտեմ, ես աննկարագրելի եմ։ Երբ իմացաք, որ ադրբեջանցիները գրավել են Շուշին, դուք էիք հավատում պաշտոնական կեղծիքին, որ մենք գիտենք, որ ամսի 5-ից արդեն ադրբեջանցիները մտնում էին Շուշի, ամսի 7-ին կարելի ասել ամբողջական ադրբեջանցիների վերահսկողության տակ էր։ Դուք երբ իմացաք։ Գիտեք, այդ լրահոսը очень противоречивое было, да? Ու մեր ընկերներն են այնտեղ կանգնած եղել, մենք անընդհատ կապի մեջ էինք, ու եթե որ արդեն պատկերացրեք, Մոսկվայից իմ ընկերուհին է զանգել ու հոնգոր-հոնգոր լացելով ինձ ասել, որ գիտես, որ Շուշին արդեն ասում են, ոչ տեսամ է, տվել են, արդեն չկա բան, բայց հենց մի անգամից ես չէի ուզում հավատալ, ես սկզբից ամուսնուս հետ միասին մենք ընկերների հետ էինք կապվում, խոսում էինք, ասում էին, մենք ստե կանգնած ենք, ոնց թե։ Բայց ընկերներից մեկը պատմում էր, որ դեռ ինքը եկել էր տուն փոխվելու, տամ ինչ-որ բան ուտելու, բան ու ինչ-որ ձեներ է լսել, դուրս եկել, ինքը այդ ապրում էր ոչ հեռու վարչակազմից։ Մի քանի քայլ էր իր հետ կենտրոնում, դա մսկիթի մոտ։ Այո, համարյա այդ արանքում։ Այո։ Ու ինքը այդ փոքր փողոցներով եկել է ու տեսել է, որ ադրբեջանցիներ են, մտել են էլի, քաղաքում ադրբեջանցիներ կան, կապվել է այդ, չգիտեմ, ում հետ, դրանք ասել են, ինչ ես խոսում, խմել ես երևի, բան սենց։ Ուրեմն ինչ-որ կերպ մտնում էին, դուրս էին գալիս, ինչ-որ այդ վիդեոն երևի այդ ժամանակ նկարահանեցին, որ իրանց դրոշակի օրը ցույց տան։ Այդ շուտ էր գրված էլ այդ վիդյոն։ Սենց։ Դուք ինչպես եք գնացել Շուշի, դուք շուշեցի չեք, դուք որտեղ եք ծնվել։ Ես ծնվել եմ Ադրբեջանի Մինգիչոր քաղաքում։ Բայց դուք Արցախից եք։ Այո։ Ձեր ծնողները Արցախից են։ Այո։ Ու ես, որ առաջի անգամ փախստական եմ դարձել, ճիշտ ասած, մեր ծնողները ոչ մի անգամ մեր մեջ չեն այդ ատելություն, բան չկան տենց բար, ուղղակի միշտ ասել են, որ զգուշ լինենք։ Ադրբեջանցիներ։ Այո, իրանց հետ զգուշ լինենք։ Իսկ որ արդեն եկել ենք ու տենց հաստատ է սկզբից Հաթել գյուղում էինք մնում։ Երբ եք դուրս եկել։ Ես ասեմ, 88 թվականի նոյեմբերի 27-ին։ Դուրս ենք եկել քաղաք։ Եվ ուր եք գնացել։ Եկել ենք Հաթերք, ուր գնայինք։ Այսինքն սկզբից գնացել ենք, ուզում էինք գայինք Հայաստան, մեր քույրիկներս Հայաստանում սովորել են, ամուսնացած են եղել, ստեղ են եղել, ու միշտ ճիշտ ասած մենք մտադրություն ունեինք տեղափոխվել Հայաստան։ Անդա չէ ինքը։ Ինգեչաուրում էիք ապրում, ձեր հիմնական կապը Հայաստանի հետ էր եւ ոչ Արցախի, ճիշտ եմ հասկանում։ Չէ, Արցախի հետ էլ էր։ Արցախի հետ էր։ Իհարկե, տատիկը ամեն տարի գնում էր գյուղ, քանի որ ողջ էր։ Հենց որ մի քիչ օրեր տականում էր, պապայի հոգու վրա նստում էր, տարից գյուղ, որոնդեմ մի քիչ բոստան անի, իր հարևանների, հարազատների հետ շփվի, իր կյանքը գյուղ։ Մենք էլ ամառները գյուղում էինք շատ ժամանակ հանգստանում, կապը պահում էինք, չէ, իհարկե պահում էինք Արցախի հետ կապը։ 88-ի եկակ Արցախ։ Հա։ Այդ ժամանակ կարողացանք, արդեն Կիրովաբադը կրակի մեջ էր։ Այդ ժամանակ ջարդեր եղան Կիրովաբաթում իդեպ հայկական։ Ու մենք ստիպված Միրբաշերով, մեր մեքենայով գնացինք ոչ թե Հայաստան, արդեն այլ եկան Ղարաբաղ, եկանք մեր գյուղը։ Քույրիկներս Վանաձորում էին, ու բանի երկրաշարժից հետո Փարքաստո բոլորը ողջ են մնացել, բայց հասկանալի էր, որ այդտեղ չենք կարողանում մենք հիմա տեղափոխվենք, փորձում էինք ինչ-որ տարբերակներ գտնել,
բայց արդեն սա իրար հետ խառնվել էր, հնարավոր չէր։ Եվ վերադարձակ Արցախ։ Եկանք, հա, Արցախ եկանք, ստեղ սկզբից հանրակացարանում մի հատ փոքրիկ սենյակ էի կարողացել, կես տարի կանգնած էի այդ վարչակազմի ղեկավարի դրան կողքը, միջև որ այդ մի հատ սենյակը մեզ տվել են։ Մտել են սենյակներ, որ ոչ ոք չէր ուզում, բանի պադյեզդի ու կուբավույի արանքում էր, անհարմար սենյակեր։ Տենց, Շուշի երբ տեղափոխվեց, երբ որ ազատագրեցինք, 92-ին։ 92-ից 93-ի օգոստոսից արդեն բնակիչ եմ։ Դուք իսկականից, ես սա հեգնանքով չեմ ասում, դուք տեսել եք դժբախտ և դժգույն Շուշին այդ ժամանակ ավերակների մեջ։ Այո, ինքը երկար էր այդ վիճակում։ Ես հիշում եմ, Շուշին մինչև 2000-ականների սկզբները իրոք ավերակների մեջ էր։ Ինչ էիք անում Շուշիում։ Ես պարզ ասեմ, որ ես դժվար եմ սովորել Շուշիում, անգամ այդ եղանակին ես շատ դժվար եմ սովորել այդ մարախուղին և այլն, ես մեծացել եմ շատ շոգ, արևոտ քաղաքում, գետի ու կողքը միշտ լողացել ենք, այդ երկար էր այդ սեզոնը, որ մենք ջրի հետ շփումներ ունեինք, բայց ես ուզում եմ, որ դուք հասկանաք, որ երբ մենք արդեն գնացել ենք քաղաքից ու մի ամիս հետո պետությունը մեզ բան էր տվել, հնարավորություն էր տվել, որ մենք գնանք իբր թե մեր վեշերը հետ բերենք, կալոննա էր մեքենաների, ամեն մեկի մեջ կար զինված մարդ, հա, ես այնքան լավ եմ հիշում այդ զգացումը, որ մենք մտել ենք քաղաք մինչի ուր, ընդեմ մի պահ կանգնեցինք, որ ամեն մի մեքենան գնա իր հասցեով, ու ոնց ես զգացի, որ այդ քաղաքը, որտեղ ես ծնվել և մեծացել եմ, օտար է։ Հասկանում եք, որ այս հենց մարմնի ամեն մի վանդակով ես զգում էի, որ օտար միջավայր է։ Բայց սիրում եք այդ քաղաքը։ Շատ։ Հա, ձեր քաղաքն է, ձեր մանկության, ձեր պատանեկության, ձեր երիտասարդության։ Համադասարանցիները, շատ լավ մանկություն եմ ունեցել, ակտիվ և այլն, բայց արդեն ես այդ զգացել եմ ընդեղ։ Այդ պահին ես դա զգացել եմ, որ օտար, ընդհանրապես օտար միջավայր է ինձ համար, իմ հարազատ տեղը չի դա։ Այսպիսով դուք վերադարձաք Շուշի, հաստատվեցի։ Սկզբից չէ, դե սկզբից Ստեփան Կերտում ինքը եղել միջին, որ ազատագրվել է Շուշին, դե հանրակացարանում ինչքան կարելի է մնալ։ Եկել ենք Շուշի, ու ոտով եմ եկել Շուշի, աղջիկս դեռ հա շատ փոքր էր ձեռիս, տենց, բարձրացել ենք Շուշի ու Ղազանչեցուցից ոչ հեռու մի հատ տուն ենք մտել, որ ոչ պատուհան ուներ, ոչ դուռ ուներ, ոչ մի բան չկար այդ տան մեջ։ Քանի տարի եք ապրել Շուշիում։ 93-ից ինչքան է դառնում։ Հա, բավական երկար։ Ամենահին բնակիչներից էիք ազատագրելուց հետո հավանաբար։ Դե, բայց մենք շատ բնիկ Շուշեցի հարևաններ ունեինք։ Բնիկ Շուշեցի։ Այո, այո։ Որովհետև 88-ին, այո, դեռևս Շուշեցիներ մնացել էին, հայեր մնացել էին։ Հա, հա, հա։ Կային, շատերը կային, որ Շուշից եկել են Ստեփանակերտ, հատուկ այդ հանրակացարանում, մի հանրակացարան հենց շուշեցիներն էին, ու շատերը հետ եկել են քաղաք, իրանց քաղաքներ, եկել են տեղ։ Այսօր շուշեցիները կլինեն հին շուշեցիներ, թե նոր շուշեցիներ, ինչպես դուք եք, ուր են, որտեղ են բնակվում, ամեն ով որ կարողացել է, որտեղ գնացել է, թե կա մի կոմպակտ տեղ, որտեղ ապրում են, թե չկա։ Չէ, կոմպակտ չկա, կան երբ շատ շատերը, որ հետ վերադարձել են Ստեփանակերտ, վարձով են մնում, կամ առազատների տան են մնում, սենց, մի մասը կա, որ լքել են ընդհանրապես Հայաստանը, ու մի մասը կա, որ ստեղ են այս մի հատվածում Հայաստանի, ես մի հատվածում, սենց ես ասեմ, ինձ համար Արցախ Հայաստանի, ես չգիտեմ մնացած ոնց են մտածում, ինձ համար միշտ Արցախը մի մարզն է եղել Հայաստանի, Հայաստանի, ու դա մեծ նվաճում էր ինձ համար, ես շատ կարևորում էի դա, դուք գիտեք, տեսնում եք, որ իմ հայերեն ինչքան է թույլ, դա բաց իմ մեղքը չի, որ տենց է, ու շատ տարիներ կիսասոված, դժվար, օտար քաղաքում, սենց ասենք ոնց որ կա, ինձ համար այդ քաղաքն էլ էր, չէ՞ սկզբից օտար։ Շուշին օտար էր սկզբից։ Սկզբից օտար էր, իհարկե։ Երբ զգացիք, որ Շուշին ձերն է արդեն։
Տես կոնկրետ ժամանակով չեմ կարա ասեմ, բայց որ դու արդեն երկար ես ապրում այդ քաղաքում, ամեն մի քառն ես ճանաչում, ամեն մի ծառն ես ճանաչում, սիրելի ինչ-որ տեղեր ունես, սիրելի մարդիկ ունես, ում հետ դու արդեն ընկերացել ես, ու երեխան ա ստեղ մեծանում ու դառնում ա հարազատ այդ քաղաքը, իհարկե։ Հեղինակային երգեր կատարող եք, ճիշտ եմ հասկանում։ Ա, գրում եմ, երգում եմ, նվագում եմ։ Ուր են, որտեղ են ձեր երեխաները, որոնց դուք ունեիք խումբ, չէ՞, այո, որտեղ են իրենք։ Շատերը հետ են վերադարձել, Հայաստանում մնացել են 4-ը, որից մեկ ամուսնացել է ու իր տիկնոջ հետ հիմա 4-ան գյուղում է, այնտեղ են փորձում դպրոցներում դասավանդել։ Ձեր կարծիքով ինչու մենք կորցրեցինք Շուշին։ Մենք կորցրեցինք ոչ միայն Շուշին, ու ես մենակ Շուշին չէի առանձնացնի։ Ես կարծում եմ ամենա առաջին անկազմակերպ էինք, Հա, ու եթե ինչ-որ բան կազմակերպվում էր, դա պետության կողմից չէր, սնիզով, մարդիկ իրենք, ինչ դա ինչ անվում էր, մարդիկ էին անում։ Ում եք մեղադրում, որ հիմա Շուշին մերը չէ, ձերը չէ, ավելի ճիշտ, որտեղ դուք եք Շուշացի առաջին հերթին։ Не суди мой будешь. Բայց ես հասկանում եմ, որ բոլոր մեր ղեկավարները նախքին իրանց մեղքի փայը ունեն, պարտադիր։ Շատ-շատ բաներ կա, որ ուրիշ կերպ պիտի լիներ։ Ես կարծում եմ, որ հայը իրավունք չունի, էլի, մնացած ազգերի պես միայն գրպանների մասին մտածի, կամ մենք նենց տեղ ենք ապրում, նենց պատմություն ունենք, որ թուլանար չի կարելի։ Մենք միշտ պիտի պատրաստ լինենք, մենք պիտի կերտենք մեր ապագան, խելացի լինենք, ու մտածենք, ում հետ ենք ընկերություն անում, ումից ենք զենք առնում, ես չգիտեմ, եւ այլն, եւ այլն։ Ու ժողովրդի ինձ թվում ա, թե տենց էլ կա, ոպշում, մեր ղեկավարները ազգի ու պետության մասին չէին հոգում, այդ պետական մտածելակերպը չի ձևավորվել, ու դրա համար ավելի շատ ամեն մեկը իրա, իրա հարազատների, ես միսին, կլանային, ֆեոդալնի ինչ-որ բան էր, խելացին չէր գնահատվում, մասնագետը չէր գնահատվում, դե իհարկե կգնահատվի, եթե իրանց հարազատներից լինի, ընկերներից լինի, հարևան, երևի, բայց չէ, հատկապես, եթե դու ունես կարծիք, եթե քո ստերժին վ ծիմբ է, ունես ուղեղ մեջք, պատրաստ չես, քո արժանապատվությունը, ոչ միայն, արժանիքներից հետ նահանջել, իսկ այդ արժանիքները, որ ես կարծում եմ բոլոր մարդկության համար նույնն են ամենակարևորները, թույլ չեն տալիս, որ դու գողանաս ի վնաս բանակին, եւ այլն, եւ այլն, ու եթե դու այդպիսինը չես, դու չես գողանում ու վերևների հետ չես կիսվում, դու խանգարող ես եղել, ցավոք հիմա էլ է տենց բան չփոխվել, դաս չի դառնում։ Դուք ունեք կազմակերպություն, Շուշեցի կանանց հարմոնիա, ինչով է զբաղվում այդ կազմակերպությունը։ Ա, գիտեք, մեր կազմակերպությունը դեռ 2004 թվականից է Շուշիում ստեղծվել։ Այսինքն բանից հետո չի եղել, Շուշին կորցնելուց հետո չեք ստեղծել դա։ Չէ։ Ու այն ժամանակ ես ավելի քիչ էի հասկանում քաղաքականությունից, ու իրոք սրտանց հավատում էի, որ եթե ժողովրդավարական փոփոխություններ լինի, ոնց որ Ղարաբաղը կճանաչվի, եւ այլն, եւ այլն, ու էտ է առաջի միտքը եղել, որ միևնույն աղջիկներով հավաքվում ենք, չգիտեմ, բանաստեղծության շուրջ, երգի շուրջ, ժենգելով հացի շուրջ, ու քիչ չենք, ինչի չկա, ձևակերպ ենք որպես կազմակերպություն, գուցե ինչ-որ լավ, ինչ-որ բան կարողանանք անենք։ Իհարկե Ղարաբաղում ավելի դժվար էր ինչ-որ նախագծեր, ֆինանսավորություն ստանալ, համարի անհնար էր, թե կուզ մենք ընդեղ հասցրեցինք 8 նախագիծ
Իրականացնել։ Իրականացնել, հա։ Իսկ մենք գիտենք, որ Հայաստանում հնարավորությունները շատ են։ Ու աղջիկների հետ սկզբից անցած տարվա հունվարում ավելի շատ էինք ստեղ իհարկե։ Կազմակերպության աղջիկները ստեղ էին։ Պատերազմից անմիջապես հետո էստեղ էին, հետո վերադարձան։ Հա, հետո կամաց-կամաց սկսել են վերադառնալ։ Իհարկե բոլորը չեն վերադարձել։ Հիմա մենք որ եւ Արցախում ենք, եւ Հայաստանում, ու ավելի հեշտ է ստեղից այնտեղ ինչ որ գործանել։ Դրա համար ստեղ մտածեցինք, որ համաձայնությունը ստացա, առաջարկեցի աղջիկները համաձայնվեցին, որ կարելի է ստեղ ձևակերպել։ Գնում եք գալիս Ստեփանակերտ։ Իհարկե։ Ինչ զգացողություն եք ապրում ամեն անգամ, երբ որ ասում եք Շուշիի մոտով, երբ տեսնում եք կանգնած ադրբեջանցի այդ զինվորին, թուրքական դրոշ, ադրբեջանական դրոշ եւ իրենց տառերով այդ Սեի վրա այդ Շ, Շուշա, բար թե չեք նայում այն կողմ։ Գիտեք ոնց, ամենադժվարը առաջի գնալն էր, ու ավելի դժվար էր այդ հոգեկան վիճակը, որ ոնց եմ անցնելու, քան ինքը իրականությունը։ Շատ ցավալի, չգիտեմ, ֆվում էի, ինձ պատրաստում էին, որ ես կարողանամ գնամ ու Շուշիի մոտով անցնեմ ու չմտնեմ, մեմ տունը չգնամ եւ այլն։ Սենց ասեմ, ես իմ հոգեկանը լավ պինդա։ Ինձ դժվար է կոտրել։ Հա, անցնում եմ, նայում եմ։ Տհաճա։ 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 Բայց հասկանալի է։ Ինձ համար։ Վստահ եմ, որ նաև փորձում եք Շուշից նոր վիդեոներ նկարներով տեսնել, թե ձեր տունը ինչ վիճակում է, թե չեք հետևում։ Մնացածի նման, ասես մազողիստի նման չեմ նայում սաղորը, բայց մեկ-մեկ լինում է, որ ուղղակի անձնական իմ վրա ուղարկում են, օրինակ որտեղ որ մեր շենքն է, շուրջը սաղ քանդել են մեր շենքը, ոնց որ դերը կանգուն է, դե բայց դա բան չի փոխում, դա բան չի փոխում, եսի։ Շնորհակալ եմ, որ եկաք Ալիք Մեդիայի տաղավար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ զրուցում էի Ջուլիետա Արուստամյանի հետ, Շուշի կանանց հարմոնիա կազմակերպության ղեկավարի։ Դուք, հարգելի դիտողներ, հավանեք մեր YouTube-յան էջը, մեր Facebook-յան էջը, որպեսզի նման հարցազրույցները ավելի շատ տարածվեն, եւ իհարկե շարունակեք հետևել Ալիք Մեդիային։